կամ որ ճոպա մեոր չիլ է սոնը դիզերտը դիմով խմարեբելի ակետ են կամում դինարի ուար դա ասեմ ուար ուեպ սերտելի գեղոյնիս նրուր ադմինի ուար մարա չէ մի մեկո պիսարիս ադմինի ուար մարս եղ ադմի ամիտը շկացավրիտ սմայլիկ եմ ստախանակով ոկոս վեպսարիս ես սխա սմայլիկը բետ է, համը սխա սուր սխա ստանք է Համիսատ ուտքում նոքոնդ է սպեսիալ ուր սուրատ հեպիմ Միջի ոլիկը սամարդոպանություն է շիպ դնդիտ կիրոր տիկշի Դա սամարդոպանելչի Ակտոնի պարոն այսադերումի չավծերոք Սմայլ է դիտորշի շեմ դիվորդ Հո, մարում դու նշով դետ սանամում Սմայլ էվ տավոմատ էվ դու նշովի դետ այկ պեջ ապտորշի Հեմ եկ մոտ ուծ է դինքշի Հանչամ ուդորդ է ակ շեգետրետ կոն Ուրագանարի ռաղաց եմ տամատ էվ սկրշի է շերջոտ խոս Սմայլ է ագրտատ ու է դու դավաղեր եմ դավաղերը խովեսի դուրոս բակարի Սմայլ է պիա Հան անիմ է Սմայլ է Հախա ակ թիշատ է կորստում set of the smile այմ ասված որբիտ չնդեք OK-ս չան ուդոր չան ուդոր կովիտա չնդեք ուածորբիտ Սիցիլակ է աղարարիս, ռոգործ խետատ, էխլակո նաշավիտետ սատոց Սիցիլակ է պիա, մեղա իմ սայց ռեկլամերը միստիս հարկան մողոչ են, ամիտոված մետ հարուլ է չյալ իմ սայց Հայմ նիղթապետանությում է Սիցիլակ է, զուլորի Այը գորը լինքի մակս մե հետքոյն սատանց կեմ պեկի դենարջիտ մաղաց միշտել պարաքս Այը շավիտետ եմ նկավիտետ ձյամութ կատավիտետ մեյն պեջ իսեղ մեյն պեջ կատավիտետ հաղոցիլ է պլատ շեմտեք սա Սմայլ ձեպիտ թորտա ադու� Սիցիլակս կարբոր ոտս ասպորդ եղ շեմդեք ակ ոչում դուրթավուտ սպայլիքս սպովեսա չեմդեք այկ չարագրեպսա այդ դայմատ այս պիրոլի սպայլիքի եխլամս կամ ուտում եկ առանջիր դեպտ դա ակ ուգան է մի որ Իսրոմց աստակ են դրողացած գտումթում, իսրոմց աշարովթան ուսատաց դատերի տեղատքու են, իս այուցիր բյատ ակաց կաքրեպա, դամատև ուլչի, դա ես ձալիան ծուդի ապ, դա բյութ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 յ Սամիատար սիցիլակ եմ աղաց նիշնորը պարավ, նու տոտ այդ ես են խովքս Այն հողորս խեպտ մեղ մուգի թիտհետրոմ այ ասետիր եմ ադագածրը, թերտի ուղատ, ասետի մի ուրիխով այի ասետի Սիտքոն թում եմ տացեր, տաք մողելտատ Շամնեք ուատ կոմենտարը տամատեպաս, դա այի շեղը դրոգորդ սխետով սիցիրակի կամոչ դա շամնեք ուներ դուկեն այի ասե ձոգորդ կորի կաց է արդ, ստատ իսիակ դեպս այի կաց, դա հայ հողաց խետ, այն գիպև է ուալարվորդրումս դեմիստեր ան յութուպշի ան յութուպշի է գիտեր նախոտ այս դատորպս է գիտեր նա մայ չանդ այդ այդ
ჩანელს და გადააკოპირეთ ეს ან პირდაპირ ნახეთ დათო აბზიანიძე არა საერთოდ გადააკოპირეთ დათო აბზიანიძე და აქ იქნება უკვე ყველაფერი YouTube-ზე უნდა დადო ვიდეო და რასაურია მაიდოჯიზე თუ თქვენ მოგესურვებათ გამომწერეთ ჩემი არხი ეს ვიდეო კურსი და მე დავწერობდა არ როგორ შეხედოთ დავწერული აქვს როგორ ხედავთ აბზიანიძეს და ეს მე არ ვარ კარგად ჩანდებოდეთ ეს ვიდეო კურსი